Ինչ impeachment։ Այդ մասին ինչ եք մտածում, որ ուզում են impeachment նորից, նորից գործընթաց։ Սեր Աստծո, չգիտեմ, չեմ կարող, խուճապի մեջ ենք։ Բայց ասացին նաև քպականների Ես ձեզնից եմ իմացել, ձեզնից եմ իմացել, բայց Հեսա ընտրություններ է, ինչ impeachment, ինչ փողոցային պայքար։ Պարոն Մամիջանյանը հանրապետականը հայտարարեց, որ թեժացնում է պարոն Եվ ՀԿ-ի պատգամավորների հետ է զրուցել։ Գիտեմ, Նարեկ ջան, բայց չի ընտրություններից առաջ, ընտրություններին 6 ամսից առաջ, եթե ես չեմ սխալվում, օրենքով էլ չի թույլատրվում։ Հա, բայց հանրապետականները, չգիտեմ, ասենք 400 հոգի մարդ չունեն, իրանք ընտրություններին մասնակցեն, իրանք ինչ impeachment անեն։ Կասկածում եք, որ չի ստացվի ժողովրդի Ասենք փողոց դուրս գալը, պարոն Սիմոնյան։ Դե impeachment-ի զուգահեռ գործընթաց են համարում փողոցային պայքարը, դրա համար եմ հաշվում։ Իրենք Դե Իմաստը ո՞րն է, ստացվել է։ Հա, ես էլ չգիտեմ իմաստը որն է, ես չգիտեմ, հիմա ասենք, ես անընդհատ զարմանում եմ, թե այդ մարդիկ ոնց են տասնամյակ շարունակ երկիր ղեկավարել, այս խելքով որ ունեն, այս անկեղծ զարմանում եմ։ Այո, թող սկսեն։ Բայց ասում են նաև ԿՊ-ի պատգամավորների հետ եւս կան քննարկումներ։ Ասում եմ, ռեժիմը խուճապի մեջ է։ ԿՊ-ի բազմաթիվ պատգամավորներ գնացել, լավ, ասենք, այլ հարցեր, լուրջ հարցեր կան։ Սիմոնյան, կարելի է։ Հանրապետականը խոսել է ընտրակեղծիքների մասին։ Հանրապետականը, Հանրապետական կուսակցության ներկայացուցիչը խոսել է ընտրակեղծիքների մասին։ Հանրապետականը, որ ընտրակեղծիքների համար ձեր իշխանության օրոք որևէ մեկը չի դատվել, այդ հանրապետական Վստահ չեմ, որ ճիշտ պնդում ես անում, որ որևիցե մեկը չի դատվել, բայց ընտրական պրոցեսներ եղել են 2021-ին եւ 2019-ին, եթե չեմ սխալվում, այլ ոչ թե հանրապետականի ժամանակ։ Իսկ այն ժամանակ ինչի հարցը նենց ես տալի, ոնց որ ինչ որ մեկի մոտ տենց կասկած կա, հա, քո մոտ կասկած կա, որ մինչև, չէ, բա ուրենը այլ հարց է, կխոսանք հեսա, բայց քո մոտ կասկած կա անձամբ, որ մինչև այդ ընտրություններում օգտագործվել է կեղծարարություն եւ ընդհանրապես այդ բան ինչ որ մեկի մոտ կասկած կա։ Իշխանություն, որ կաշառքի հետ կապված իմ մոտ կասկածներ չլինեն։ Ես քեզ առաջարկում եմ քեզ հրավիրես Ֆակտորի տաղավար, հարցազրույց վերցնես, կարծում եմ հետաքրքիր կլինի։ Ասեք։ Ով։ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ Մեղրիի հարցով խիստ տագնապներ ունի։ Ձեր թոշակ բարձրացնելը ժուլիկություն է, ընտրություններն արդեն վաղուց է կեղծվել եւ այս ամենով հանդերձ, բնականաբար, դուք չպետք է լինեք այլևս իշխանության։ Ես առաջարկում եմ Սերժ Սարգսյանը հաճախ հարցազրույց տա եւ մասնակցի ընտրություններին, եթե կարող է։ Սերժ Սարգսյանին որպես քաղաքական անցյալ եմ վերաբերվում, Սերժ Սարգսյան քաղաքական գործիչ, քաղաքական դաշտում գոյություն չունի, չի կարող ունենալ, այդ մարդը մերժված է, մերժված մնալու է պատմության մեջ, ինքը մերժվածն է։ Ես մերժվածների հետ կապված հիմա աբսուրդ բանը, impeachment, Մեղրի, ինչի մասին է խոսում։ Ինչ է ասում Թրիպիմը։ Մեծ տագնապներ ունեմ եւ մասնավորապես հիշեցնում է ճանապարհի լայնը։ Թող Վալերիան Կախը մի մեծ տագնապներ ունի։